Պարոն Օհանյան, ադրբեջանական սադրանքներ շարունակվում են, այս գիշեր Սև Լճի տարածքում փորձել են դիրքային առաջխաղացում ունենալ, Երասխում դիպուկահարի կրակոցից մեկ հայ զինծառայող է զոհվել, ինչու է ադրբեջանը շարունակում ռազմական լարվածության պահպանումը։ Մենք պետք է հասկանանք, որ բավականին բարդ ռազմաքաղաքական իրավիճակում ենք այսօր գտնվում, անվտանգության միջավայրը Հայաստանի եւ Արցախի շուրջը բավականին թե ներքին թե արտաքին անդադ լինելու են այդ ուղղությամբ մանավանդ Ադրբեջանի Հանրապետության կողմից։ Սա այն այսպես հարկադրանքի, թե պարտադրանքի, թե թելադրանքային քաղաքականությունն է, որ Ադրբեջանի ղեկավարությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետության շուրջը 44-օրյա պատերազմում հաջողություն ունենալուց հետո։ Եվ դրա հիմքում մենք պետք է տեսնենք ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև թուրք-ադրբեջանական տանդեմի և մնացած բոլոր, այսպես իրենց աջակիցների կողմից։ Այս ամենը շարունակվելու է այնքան, որքան որ Հայաստանի Հանրապետության կողմից հստակ չգնահատվի այս իրավիճակը և հստակ միջոցներ չձեռնարկվի, թե մեր անվտանգության համակարգը առակ կարգավորելու, վերականգնելու և նաև թե միջազգային հարթակներում մեր և մեր կարևոր գործընկերների, ռազմավարական գործընկերների, Ռուսաստանի Դաշնության և նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում մեր հարաբերությունները և նաև միասնական գործողությունները պատշաճ մակարդակի վրա բարձրացնելու համար։ Իհարկե ես ցավում եմ բոլոր մեր նաև զոհերի համար, ոչ միայն հիմա, այլ նաև բոլոր պատերազմներում, և մենք մեր խոնարհումն ենք ներկայացնում մեր բոլոր զոհերի, թե հիշատակի, թե նաև նրանց հարազատների առջև։ Բայց միևնույն ժամանակ ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս իրականության մեջ կոնկրետ միջոցներ պետք է ձեռնարկի և վերջին ժամանակահատվածում ուրեմն բանակի գործողությունները, այսինքն հակադարձելու, կանխարգելելու կամ իրենց խնդիրը պաշտպանության մեջ իրականացնելու գործում, ընդ որում ոչ միայն բանակի, այլ նաև ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ուժերի, խոսում է երկու բանի մասին, որ բանակը իր առջև դրված խնդիրը փորձում է իրականացնել և փառք Աստծո և յուրաքանչյուր հայի հպարտությունը կլինի, որ իր անվտանգության երաշխավորը պատշաճ մակարդակի վրա գտնվի, բայց նաև խոսում է դրա մասին ինչու միջև հիմա այսպիսի միջոցներ չեն ձեռնարկվել, այսինքն ցուցում է եղել չկրակել, ինչու չկրակել, ինչու բանակը իր առջև դրած խնդիրը պաշտպանության առումով և նաև խնդիրը մարտական հերթապահության մեջ հակադարձելու առումով չի կատարվել, դա նշանակում է, որ այդպիսի ցուցում եղել է և դրա պատասխանատուն այսօրվա իշխանություններն են և այսօր և սրանից էլ ելնում է բոլոր մնացած հետևությունները, այսինքն պարտության տարած իշխանությունը անդադ գտնում է թելադրանքի ներքո և սա մենք բոլորս պետք է հասկանանք։ Իրենք մեկնաբանում էին, որ հակազդող գործողություններ չի իրականացվում, որպիսի լայնածավալ պատերազմի չվերածվի, սակայն մենք տեսանք, որ Սև Լճի տարածքում դրա արդյունքում մենք ունեցանք գերիներ։ Գիտեք, հակադրվող գործողություններ չեն իրականացվում, որպեսզի լայնամասշտաբ պատերազմ չլինի, անընդունելի, այսպես նախադասությունը, անընդունելի տարբերակ է, որովհետև եթե այսօրվա իրականության մեջ կա մարդ, որը որ այսպես հասկանում է, որ եթե նույնիսկ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրվի, Ադրբեջանը չի շարունակելու սադրանքներ իրականացնել, սխալվում է, այսինքն մենք ադրբեջանցիների հետ երկարատև այս հարաբերությունների ընթացքում, մեր հայ ժողովրդի նորերա պատմության ընթացքում եկել ենք այն եզրակացության, որ ցանկացած պահ
ցանկացած խաղաղության թեզի ներքո իրենք պատրաստվել են հաջորդ գործողություններին, սադրանքներ իրականացնելու համար։ Այսօրվա իրականության գնահատականը հետևյալն է, այս սադրանքները իրենք շարունակում են եւ շարունակելու են, մինչեւ որ իրենց այսպես ապաշրջափակման գաղափարի ներքո միջանց կամ ճանապարհ չբացվի Նախիջևանից դեպի Ադրբեջանի հիմնական տարածք։ Իսկ ես ասել եւ այսօր էլ ասում եմ, եւ թե տնտեսական առումով, թե անվտանգային առումով եւ նաեւ թե ժողովրդագրական առումով, այս ապաշրջափակումը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար բերելու է խորը շրջափակման։ Մանավանդ եթե դրան նախորդի խաղաղության մասին պայմանագիրը, իսկ խաղաղության մասին պայմանագիրը նշանակում է տարածքային ամբողջականություն ճանաչել Ադրբեջանի, իսկ ուր է այդ դեպքում հայտնվելու, որտեղ է հայտնվելու Արցախի Հանրապետությունը։ Մենք հապճեպ այդ քայլերին գնալու իրավունք չունենք, այսինքն մեր հիմնական այսօրվա գործողությունների ուղղությունը պետք է լինի մեր անվտանգության համակարգի արագ վերականգնումը եւ մեր պետության համախմբումը այդ հարցերի շուրջ։ Պաշտպանության նախարարը կտրուկ հայտարություններ արել օրերս, նշել էր, որ պետք է կրակ արձակել, եթե փորձեն սահմանը հատել։ Այս հայտարարությունը արդյոք նման չէ Դավիթ Տոնոյանի այն թեզին, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, եւ այս արդյոք չէ կարծում, որ սա բարձրագույն հայտարարություններ են, քանի որ արդեն 3 ամսից ավել է Թշնամի Սևլիջի տարածքում է։ Գիտեք, ես եւս մեկ անգամ կրկնում եմ, իսկ ինչու նախորդ պաշտպանության նախարարի օրոք այդպիսի հայտարարություններ չեն եղել։ Դա նշանակում է, որ պաշտպանության նախարարությանը հստակ ցուցում է տրված եղել չկրակել, այսինքն նախարարության կառույցներին, նրա հրամանատարներին, ողջ անձնակազմին մենք զրկել ենք իրենց պարտականությունները պատշաճ մակարդակով կատարելուց։ Մենք, այսինքն նկատի ունեմ այսօրվա իշխանությունները, զրկել են համարձակությունից, զրկել են ստեղծագործական մտքով իրենց մարտական խնդիրները կատարելու այսպես հնարավորություններից, սա է ենթադրությունը, նախկինում ինչու չի եղել։ Իսկ հիմա վրահանգում են, որ այդպես հայտարություն է անում նախարարը։ Այժմ, իսկ ինչպես է, որ այժմ այդպես հայտարություն է կարողանում դա նշանակում է, որ մոտեցումներում ինչ-որ մի բան փոխվել է, եւ դա պետք է արդեն հարցնել պաշտպանության նախարարությունից։ Եվ Իլհամ Ալիևը 2 օր առաջ հարցազրույցի ժամանակ նշել էր, որ Հայաստանը մերժում է խաղաղության պայմանագիրը, նաեւ չի ցանկանում, որպեսզի սահմանազատման, սահմանակցման աշխատանքներ իրականանան։ Հայկական կողմն էլ նշում է, որ Ադրբեջանը չի ցանկանում սկսել սահմանազատման, սահմանակցման աշխատանքները։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը այսպես իրարամերժ հայտարություններ անում եւ առասարակ այդպիսի վարքագիծ դրսեւորում։ Ադրբեջանը միշտ այդպիսի վարքագծի կրողն է եղել, տերն է եղել, ինքը միշտ սադրանքներ է կազմակերպել եւ այդ սադրանքները գցել, ասենք, մեր կողմի վրա, հայկական կողմի վրա։ Երբ որ այսօր որոշ նաեւ հարթակներում նշում են, որ այս պատերազմի հիմնական մեղավորը Ադրբեջանն է, իսկ դուք մեղադրում եք այսօրվա իշխանություններին, հենց մենք էլ նույն բանն ենք ասում, որ Ադրբեջանն է եղել սադրանքը կազմակերպողը, ինչու պատշաճ գնահատական չի տրվում Ադրբեջանի այդ սադրանքին կազմակերպման, ինչու, ասենք, համապատասխան միջոցներ չեն ձեռնարկվում մեր սահմանների պաշտպանության ուղղությամբ, ինչու միջազգային հարթակում Ադրբեջանին ամեն օր թմբկահարելով չենք ներկայացնում, որպես հանցագործ կողմ, սադրանք կազմակերպող կողմ, հարձակում խաղաղ բնակչության, Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ տարբեր խոշտանգումներ, զինված հակամարտությունների օրենքների խախտումներ, եւ նաեւ այսօր էլ վերջին հայտարարության կետերի չկատարում, որը առավելապես վերաբերում է գերիների վերադարձին։ Այսինքն Ադրբեջանը թող մտածի նրա մասին, թե ինքը ինչպես է պատասխան տալու այն բոլոր հանցագործությունների համար, եւ Ալիևը ինքը անձամբ
որինք իրականացրել է Արցախի Հանրապետության նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերի նկատմամբ, բայց գնահատականն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները նաև միջազգային գործընկերների հետ միասին պետք է այսպես խիստ կերպով տան եւ նաև միջազգային հարթակներում ներկայացնեն։ Եվ մենք բավական երկար ժամանակ է արտգործ նախարար չունենք, Նիկոլ Փաշինյանը չի առաջարկել դեռևս թեկնածու, ինչի մասին է սա վկայում, երբ Հայաստանում այսպիսի լարված սահմանային իրավիճակ է։ Դե հարցը պետք է տալ առաջին Նիկոլ Փաշինյանին, որովհետև յուրաքանչյուր պետության կարևոր ուղություններից մեկը գործունեության դա անվտանգության երաշխիքների ձևավորումն է, կա միջազգային երաշխիքների ձևավորում եւ նաեւ ազգային երաշխիքների։ Երկու ուղղությամբ էլ մենք կարողում ենք, ազգային երաշխիքները դա մեր ներքին անվտանգությունն է եւ համախմբվածությունն է, հասարակությունը պարակտված է, իսկ անվտանգության եւ բանակի զարգացման ուղղությամբ գոնե հասարակությանը մտահոգող նաև գաղտնիության պայմաններում մեկնաբանություններ ներկայացում մեր ժողովրդին չկա։ Եվ երկրորդը դա միջազգային երաշխիքներն են։ Միջազգային երաշխիքները դա, ասենք, այսպես ստեղծագործական եւ լայն ներգրավվածություն ունեցող արտաքին հարաբերություններն են։ Արտաքին հարաբերությունների գործունեությունը թերագնահատելը դա նշանակում է թերագնահատել քո անվտանգության միջավայրի մի մեծ, այսպես, կողմի վրա։ Եթե չկա ղեկավարություն, նաև չկա համապատասխան գործողություններ։ Դա նշանակում է, որ արտաքին գործերի նախարարությունը արդեն երկար ժամանակ է վերածվել է մեկ մարդու կողմից տրվող ցուցումների, բայց ոչ մասնագիտական գործունեության հարթակ։ Եվ Աֆղանստանում թալիբների եկան իշխանության եւ տարածաշրջանում բրճակուն փոփոխություններ տեղի ունեցան, դա ինչպես կարող է ազդել մեր տարածաշրջանի վրա։ Գիտեք, ընդհանուր առմամբ այսօր ուժային կենտրոնների եւ նաեւ տարածաշրջանում եւ նաեւ միջին ասիական եւ նաեւ հեռավոր արևելյան տարածաշրջանում դերակատարների նոր դերակատարների ներկայության խնդիր եմ ես այստեղ տեսնում։ Միանշանակ, եթե այն կապված է իսլամիզմի եւ նաեւ նրա հիմնական դերակատարների, օրինակ Թուրքիայի դերակատարության բարձրացման, դա նշանակում է, որ միանշանակ այդ կենտրոնից էլ մեր տարածաշրջանի վրա ազդեցությունը փորձելու է ընդլայնվել եւ մենք լուրջ աշխատանք պետք է տանենք մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ այդ սպառնալիքները գնահատելու, անվտանգության միջավայրը եւս մեկ անգամ գնահատելու եւ մեր համատեղ գործողությունները համակարգելու համար։ Դա և պաշտպանության նախարարության և արտաքին գործերի նախարարության և Հայաստանի կառավարության անվտանգության խորհրդի միասնական աշխատանքի արդյունքում պետք է գնահատվեն բոլոր այդ սպառնալիքները և համապատասխան որոշումներ ընդունեն Հայաստանում ներսում յուրաքանչյուր դերակատարի, ես նկատում եմ, գերատեսչությունների խնդիրը մեր պաշտպանական քաղաքականության ոլորտում։